Հակակոռուպցիոն կոմիտեն ունի օպերատիվ ստորաբաժանումներ եւ այդ օպերատիվ ստորաբաժանումներում աշխատում են օպերատիվ աշխատակիցներ, ովքեր հանրապետության տարբեր շրջաններից ստանում են օպերատիվ տվյալներ ենթադրյալ կոռուպցիոն բնույթի ընտրական հանցագործությունների վերաբերյալ։ Այդ տվյալները զեկուցում են վերադասության կարգով եւ ըստ վերադասության արդեն որոշվում է թե ինչ միջոցառումներ պետք է իրականացնեն, որպեսզի ստուգվեն օպերատիվ աշխատակցի կողմից ներկայացված տվյալները։ Բնականաբար օրենքը մեզ թույլ է տալիս, որ մենք իրականացնենք նաև գաղտնի միջոցառումներ, այդ թվում այնպիսի միջոցառումներ, ինչպիսիք են հեռախոսային խոսակցությունների գաղտնալսում, ներքին դիտում, արտաքին դիտում, եւ դրա համար, եթե թույլ տաք շարունակեմ, ձեր հարցի պատասխանը կստանաք։ Եվ դրա համար օրենսդրությամբ հստակ նախատեսված կարգավորումներ կան, թե որ դեպքերում է, որ օպերատիվ աշխատակիցը դիմում է դատարան, որպեսզի համապատասխան թույլտվություն ստանա։ Եվ մի շարք դեպքերում այդ թվում նաև հեռախոսային խոսակցությունների վերահսկման, ներքին դիտման, տեխնիկական միջոցների կիրառման, արտաքին դիտում միջոցառում իրականացնելու համար օպերատիվ մարմնի ղեկավարը համապատասխան միջնորդություն է ներկայացնում առաջին այցանի դատարանը քննարկում է այդ միջնորդությունը եւ եթե որոշում է կայացնում, որ պետք է բավարարի միջնորդությունը, ապա բավարարելուց անմիջապես հետո սկսում են միջոցառումների իրականացումը։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ մենք չունենք որևէ միջոցառում, այդ հրապարակված ձայնագրությունները, որ լսում եք, մենք չունենք որևէ դեպք, որտեղ առանց դատարանի թույլտվության հակակոռուպցիոն կոմիտեն կամ որևէ այլ իրավապահ մարմին իրականացրել է գաղտնալսում։ Սա ամբողջական process է, որպեսզի պատկերացում կազմենք։ Եվ կներեք այն ուժերին, որոնց վերագրվում այդ ձայնագրությունները, նրանց առաջնորդները որևէ կարգավիճակ ունեն, որևէ կերպ իրենց հարցաքննության կանչելու կամ ընդհանրապես իրենք ներգրավված են այդ գործերում, թե ոչ։ Ուժեղ հայաստանի հետ կապված կներեք բազմաթիվ ձայնագրություններ հրապարակվել, Նարեկ Կարապետյանը կամ Սամվել Կարապետյանը հրավիրվել են, թե ոչ։ Տեսեք, դա ըստ էության առանձին քերական վարույթներով պատասխանելու հարց է, մենք պետք է ուսումնասիրենք տվյալ քերական վարույթը եւ տեսնենք, թե ինչ ապացույցներ ունենք այդ վարույթով։ Եթե մենք ունենք ապացույցներ որևէ X քաղաքական ուժի ղեկավարության մասով, ապա բնականաբար այդ մասով կսկսվեն քերաիրավական գործընթացներ եւ կգնանք քերական հետապնդումների եւ ես այս պահին չեմ կարող ձեր հարցադրմանը պատասխանել, քանի որ քերական վարույթների մեծ մասը գտնվում են նախաքննության փուլում եւ մենք գործ ունենք նախնական քննության գաղտնիության հրապարակման հետ եւ հետեւաբար եթե առաջիկայում process-ներ սկսեն, բնականաբար մինչ այս պահը մենք աշխատել ենք թափանցիկ, բարբերաբար մամլո հաղորդագրությունների եւ հաշվետվություն ենք ներկայացրել հանրությանը մեր Facebook-յան կայքի միջոցով եւ առաջիկայում եւս եթե ունենանք նոր զարգացումներ, հանրությունը բարբերաբար դրա մասին կիրազեկվի։ Ապետյան, բայց հակակոռուպցիոն կոմիտեի մոտ հարց չի առաջանում երբեմն նաեւ Հայաստանի քաղաքացիներին հայհոյանքներով ուղեկցվող խոսացողները ում փողերն են բաժանում, դրա հետքերով գնում եք թե ոչ։ Բնականաբար ցանկացած քերական վարույթով քննության առարկա է դառնալու նաեւ այն հարցը, թե այդ ֆինանսավորումը որտեղից է ստացվել եւ այդ ուղղությամբ մենք ունենք մի շարք գործողություններ, որոնք կատարել ենք եւ շարունակում ենք կատարել եւ հուսամ մենք այս մասով եւս կունենանք նոր բացահայտումներ եւ նոր տվյալներ, որոնք կհանրայնացվեն։ Պարոն Նահապետյան, ընտրական process-ի ընթացքում բազմաթիվ ահազանգեր հնչեցրին ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, օրինակ Արման Թաթոյաններ ձայնագրություններ հրապարակում, որտեղ քաղաքացիներին հանրահավաքի եւ այլնի մասնակցության կոչեր էր արվում եւ այլն, եւ ինքը պնդում էր, որ այնտեղ հարկադրանքի տարեր կան։ Արդյոք ուսումնասիրվել են այս ահազանգերը, եթե ուսումնասիրվել են, ինչ եք պարզել։ Ես ձեզ խնդրում եմ, որ նկատի ունենաք, հակակոռուպցիոն կոմիտեն զբաղվում է միայն կոռուպցիոն բնույթի ընտրական հանցագործությունների բացահայտմամբ եւ քննությամբ։ Ձեր նշած դեպքը ըստ էության չի համարվում կոռուպցիոն բնույթի ընտրական հանցագործություն։ Ես կարող եմ թվարկել, թե որոնք են այդ հանցագործությունները, որոնցով զբաղվում է հակակոռուպցիոն կոմիտեն, դա ընտրակաշառք տալ, ստանալ, ընտրակաշառքի միջնորդություն, բարեգործության արգելքի խախտման դեպքեր եւ վարչական ռեսուրսի հետ կապված կիրառման հետ կապված պատասխանատվության միջոցները նախատեսված են
վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում եւ որոշակի քերաիրավական արձագանքի հետ կապված դա արդեն քննչական կոմիտեի իրավասության տիրույթում է։ Ոչ։ Ժողովուրդ չեմ լսում, խնդրում։ Կանոնյա ռեժիմով այդ բացահայտումները ընտրակաշառքների վերաբերյալ հայտնեն ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները չեն ընդունում, իսկ եղել է դեպք օրինակ դիմեն, որպեսզի իրենք իրենց էքսպերտիզան անցկացնեն եւ օրինակ ճիշտ չլինի, այդպիսի դեպք եղել է։ Ես ընդհանրական ձեր հարցին պատասխանելով ասեմ, որ ունենք շուրջ 115 քերական վարույթ նախորդ օրվա դրությամբ եմ ասում, քանի որ ամեն օր այդ վարույթները ավելանում են։ Մենք ունենք 115 քերական վարույթ, այդ 115 քերական վարույթով հարցաքննվել են հարյուրավոր անձինք եւ որևէ անձ չունենք, ով հարցաքննության ընթացքում հերկած լինի եւ տվյալներ տրամադրած լինի, որ ձայնագրությունը կեղծված է, այդ խոսակցության հեղինակը ես չեմ կամ պահանջի, որ նշանակվի փորձաքննություն։ Նման որևէ տվյալ, որևէ վարույթով մենք չունենք։ Մոնտաժված է, իրենց խոսքը, այդպեսի բան չեն ասել, ընդունել են, բայց ասել են, որ հա, մոնտաժված է իրենց խոսքը։ Մոնտաժված ասելով ի՞նչ նկատի ունեք։ Մի բան վերցրել եք, կպցրել եք մի բան, մոնտաժ։ Ես ասել ապարքով փոխտուր մի տեղացել ընտրություններ բերե հավաքել եք, դա է մոնտաժված։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ձայնագրություն չկա, որևէ հրապարակված ձայնագրության որևէ կտոր չկա, որը կոնտեքստից կտրված լինի, այսինքն հրապարակվել են ձայնագրությունների այն հատվածները ամբողջական, որը վերաբերելի է եղել որևէ քաղաքական ուժի, այսինքն տվյալները պարունակում, որ ինքը պատկանում է այս կամ այն քաղաքական ուժին, եւ խոսակցությունը վերաբերվել է կոնկրետ ընտրակաշառքին։ Այսինքն մենք այդ ամեն ինչը ներողություն եմ խնդրում, մենք այդ ամեն ինչը վաղը միսօր բնականաբար ներկայացելու ենք նաև դատարան։ Մենք ունենք ավարտված քերական վարույթներ, 14 քերական վարույթ 54 անձի վերաբերյալ արդեն իսկ ավարտվել եւ մեղադրական եզրակացությամբ հանձնվել է դատարան։ Եվ վաղը միսօր դուք մեր հանրությունը գնալու են դատարանում եւ անձամբ ցանոթանան այդ ձայնագրությունների բովանդակությունը։ Հասկացա, ինչ ժամանակամիջոցում է ձայնագրությունները հայտնվել ձեր ձեռքին եւ ինչու է միայն վերջին նախընտրական քարոզարշավի շրջանում դրանք արդյոք միայն այդ ժամանակաշրջանում եք դուք վարել։ Շատ լավ, տեսեք։ Ժամանակ տեմպ ստացավ այդ։ Շատ լավ, պատասխանեմ ձեր հարցին։ Մենք իմ հրամանով ստեղծել ենք օպերատիվ շտաբ եւ օպերատիվ շտաբի մասին Հակակոռուպցիոն կոմիտեի պաշտոնական էջում նաև նշված է, թե երբ է ստեղծվել, եթե չեմ սխալվում, դեռևս փետրվար ամսին, բայց օպերատիվ աշխատանքը իրենից ենթադրում է բազմատեսակ միջոցառումների, նաև տևական ժամանակ կատարվող միջոցառումների արդյունք։ Այս ձայնագրությունները, որոնք դուք հիմա լսում եք, դրանք կատարվել են մի դեպքում 1 ամիս առաջ, մյուս դեպքում 1 օր առաջ կամ մի քանի ամիս առաջ եւ դրանք ըստ էության որևէ էական նշանակություն չունեն, քանի որ նախաքննական մարմինը երբ է դրանք հրապարակում, երբ որ արդեն իրականացում է բացահայտ գործողություններ, այսինքն եթե մինչ այս պահը Հակակոռուպցիոն կոմիտեն կամ այլ իրավապահ մարմին գործել է գաղտնի որևէ արտահոսքը բացառելու համար, որ որևէ անձ որևէ տեղեկություն չունենա, այն պահից սկսած երբ արդեն իրականացում են բացահայտ գործողություններ, այսինքն իրականացում են խուզարկություն, իրականացում են հարցաքննություններ, դրանք արդեն հայտնի են այն շրջանակին, ովքեր ներգրավված են այդ վարույթի մեջ։ Այդ փուլից սկսած նոր հրապարակում է իրականացվում ու մանրամասն ձայնագրությունները ներկայացնում։ Այդ ուժի նկատմամբ գաղտնալսումներ իրականացվել է թե ոչ, որովհետև տևական ժամանակ է խոսում է, որ վարչական ռեսուրս է կիրառվում, ուղղորդումներ են իրականացվում, որպեսզի նրանք դպրոցի տնօրեններ, ուսուցիչներ գնան հավաքների մասնակցեն եւ տարբեր կասկածանքներ կա նաեւ իշխող թիմի նկատմամբ։ Արդյոք այդ գաղտնալսումներն նավիրես նկատմամբ իրականացվում։ Գիտեք ինչ էր կբացի։ Հարգելի լրագրող, ես ձեր հարցին արդեն մեր նախորդ հարցադրման շրջանակներում պատասխանեցի, որ վարչական ռեսուրսի հետ կապված գործառույթների իրականացումը չի մտնում Հակակոռուպցիոն կոմիտեի լիազորությունների մեջ։ Ձեր մյուս հարցադրմանն էլ եմ ըստ էության պատասխանել այն շրջանակում, որ մեր գաղտնալսման հիմքը դա օպերատիվ աշխատակիցների կողմից ստացված օպերատիվ տվյալներն են, որ այս կամ այն քաղաքացին կամ այս կամ այն ուժը բաժանում է ընտրակաշառք կամ ստանում է որևէ քաղաքացի ընտրակաշառք, այդ շրջանակներում է հիմքը սկսվում, որը հետագայում դառնում են արդեն գաղտնի միջոցառումներ։ Իսկ ներողություն եմ խնդրում, ունեք որևէ տեղեկություն ունեք, մենք հիմնականում գիտեք, որ ուժերի հետ կապված ենք ընտրակաշառքի սխեմաներ բացահայտել, իսկ ձեր մոտ հարց չի առաջանում, բա ինչի այս դեպքում մյուս 15 ուժերի կամ չգիտեմ 16 ուժերի հետ կապված որևէ բացահայտում չունենք, որովհետև դուք ինքներդ չեք ստանում նաև այդ տվյալները։
կարող են Կասեք, որ ուժերն էին ի վերջո այդ ընտրակաշարքի բացահայտումները։ Ուժեղ Հայաստան։ Երեք ուժերի մասին է խոսքը՝ Ուժեղ Հայաստան, Բարգավաճ Հայաստան եւ Հայաստան Դաշինքի զորացումները։ Եվ այդ ձայնագրությունները, որոնք հրապարակվում էին, հաճախ այդ ձայնագրությունների մեջ կային խոսակցություններ, որոնք ամեն դեպքում հասկանալի չի, թե դա գործի համատեքստում ինչ նշանակություն ունի, օրինակ ինչ որ մեկի շալվարի շուրջ քննարկումը, ինչ որ այս կենցաղային զրույցները հրապարակելու նպատակահարմարությունը ինչու՞մն է կապված ինչ որ պիտակավորումներ։ Դա ինչով է դա։ Ես ճիշտ ասած չկա որևէ ձայնագրություն ու տեսագրություն, որտեղ որևէ հատված լինի, որը վարույթի հետ առնչություն չունենա։ Դրանք հրապարակվել են, որպեսզի հանրության մոտ որևէ կասկած չառաջանա, որ խոսքը այս կամ այն քաղաքական ուժի մասով է եւ խոսքը ընտրակաշարքի միջոցով ստացված գումարի տնօրինման կամ հավաքներին գումարով ներգրավման մասին է, այսինքն որևէ ձայնագրության հատված, որ դուք լսում եք, խնդրում եմ ամբողջությամբ մեջ լսել եւ կհասկանաք, որ այստեղ այդ ձեր նշած կտորները իրականում էական ազդեցություն ունեն, որովհետեւ մենք հանցակազմը գնահատենք։ Ընդհանրապես ինչքան կաշառք է բաժանվել ձեր կարծիքով ընդհանուր ուժերին, որ ձեր կոմիտեում կա գործ, ընդհանուր դու կարող եք որոշակի թիվ ասել, որքան կաշառք է բաժանվել այս ընթացքում։ Այս բան հատուկ վիճակագրություն այդ մասով չենք վարել, հավանաբար երբ որ առաջիկայում մենք մեր բացահայտումները ավարտենք, այդ ժամանակ կամփոփենք եւ կունենանք որոշակի թվային տվյալներ, որոնք մանրամասն կներկայացվի հանրությանը։ Պարոն Հապետյան, կներեք, դուք մի տեսանյութ էր հրապարակել ձեր ծառայությունը, որտեղ նշում էիք, որ այլ պետությունից եկած անձը, ընտրակաշառքով եկած անձը ձերբակալվել է, թե կալանավորվել է, բայց պետության անունը չէիք ասում, որ երկրից էր եկել։ Եթե չեմ սխալվում, պետության անունը շեշտվել է հաղորդագրության մեջ, բայց կարող եմ ասել Ռուսաստանի Դաշնությունը եկել։ Եվ ով է ուղղորդել իրեն, ձեզ համար դա պարզ է։ Քննություն ենք անում, այդ քերական վարույթով նախաքննությունը դեռևս չի ավարտվել եւ առաջիկայում երբ որ ավարտվի, նորից կիրազեկենք ձեզ։ Եվ մի բան էլ ճշտեմ,